Թակայիշվիլի ռամիշվիլի, կատ մոտի ոտ նետպանը տանը, չայի զեր ավասը դաջտեպոնին, դա իլիկո, նում կարտլի է, խով, դա գայուլի դա գամոնլի դա, դիտ բեմլի սիտ լավար, էր թրագացած չաղակտեպ դա գայուլի դա գամոնլի դա մեսեն Սեսիլիա, արի դա մեր բավշով պատարը դարբի ուարակ արասել, դա կալբատոնի Սեսիլիա, կատմով դա էրդի պրոբլեմա, կոլգակ, իսէ թի ամինդիա, խան զեկ ադավա գրուբլեպիա, խան արիցիս ես ծամոյի գոս կոլգա, դատոս, դա արյամազեմի Մայնց չաչ դատա, սոտը բերմի արյան աղաց սեսետա, այս կոլգար աղաց այս է ուխերխուադա, ունդա դամետով է բինա ունինով, այս կոլգավոտ, էխա իլի կոսարութխա սարձայիղով. Սորը գետխույթով. Սարձայիղով, էխա այս կոլգավոտա,